Բարև, Ռեբեկա ջան։ Հա, պապիդ հետ էի խոսում, բայց դու ինչու ես տենց լարված։ Հետո էլ ասեց, որ շատ լավ, չափված, ձևված, տեղը տեղին սիրուն տղա ես, կարող ա փեսաս ուզես դառնալ։ Ես էլ ասեցի, որ չէ, դեռ պատրաստ չեմ։ Ինչ ես առաջարկում, կարող վազեմ տաքսի ետևից, ասեմ, որ հետ եկեք, կատակ է անում։ Դու գնում ես, թե Իսկ դու ոնց ես ուզում գնամ, թե Իմ համար մեկը։ Դրա համար ես հարցնում։ Ասենք, Ռեբեկա ջան, ինչ հարց ես տալիս, եթե դու մնում ես ստեղ, ես ոնց կարող թողնեմ ու գնամ։ Անուղղելի ես։ Բայց լավ ա, չէ՞ դե։ Բայց մենք կապ ունենք իրար հետ, ուղղակի դու չես ուզում այդ ընդունես։ Սխալվում ես։ Ընդունել ես։ Օրինակ, ես գժվում եմ քո համար ու գիտեմ, որ դու էլ ինձ ես շատ սիրում։ Որ նայում ես ինձ, սերը աչքերիցդ կաթում ա, գիտես, չէ՞։ Դե, Ռեբեկա ջան, ասենք, իմ նման տղուն ոնց կարա ես չսիրեիր։